Կողմեգոր հասարակական կազմակերպությունների հնարավորություն տրվի դատանուն պաշտպանել քաղաքացիների իրավունքները հանրային հետաքրքրություն և նշանակություն ունեցող տարբեր հարցերում։ Կողմեմ, որ պաշտպանեն շահերը, քաղաքացիների շահերը պաշտպանեն, թույլ չտան, որ կողմնակի ուժերը կամ միակ կոալիցիա կազմած ուժը կարողանա իր ասասնանի ու տանի մինչև վերջ։ Բնական է, որ կողմեմ ես։ Եթե նրանք իրավաբանությունից հետ կան գիտակեն, ինչու՞ չէ, նա պետք է պաշտպանվի։ Իհարկե, իհարկե, որովհետև ես կարծում եմ, որ այդ հասարակական կազմակերպությունները ոչ մի շահ չունեն ավելին լինել, քան պետական գործիչները, և պաշտպանելով քաղաքացիներին, քաղաքացիները իրենց ավելի վստահ կզգան։ Իհարկե, իհարկե, իհարկե կողմեմ։ Հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքով, որը դեռ չի ընդունվել, ՀԿ-ները կարող են զբաղվել անմիջական ձեռնարկատիրական գործունեությամբ։ Ձեր կարծիքը այս առնչությամբ։ Չէ, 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 գիտեք, եթե կա բառը ինքը ինչ ասում, հասարակական կազմակերպություն, չէ, ի՞նչ անշահ։ Հասարակական, այսինքն անշահախնդիր, ոչ կոնկրետացնեն մեկի վրա, պաշտպանեն, կապ չունի, ես եմ, դուք եք, նա օլիգարխա, նա բանվոր է, կարող է այս պահարակային օլիգարխն է ճիշտ, բանվորն է մեղավոր, ոչինչ չակ, որ նա օլիգարխա, անպայման սխալ եղավ, կամ մեղավոր, ոչ, այդպես չի, ուղղակի ճիշտը սխալից, թացը չորից ջոկող լինի։ Եթե մոտ է իրանց պրոֆեսիային, օգուտ է։ Եթե մոտ է, հասարակական կազմակերպությունը սովորաբար ինչ կարող անի, և եթե իրա ձեռը հետ, եթե երեխաներին ապաշտպանում, երեխաների ձեռքի գործը, ինչու մի բան եթե լինի, որ կարողանան վաճառել, ինչու չէ։ Ինչու չէ, ինչու չէ, միգուցե իրենք կարող են ավելի մեծ լայն հնարավորություններ ունենալ հենց մեր շահերը պաշտպանելու համար քաղաքացիների, ավելի գումար վաստակելով։ Դեմ չեմ։ Նոր օրենքի ընդունումը արդեն 3 տարի ձգձգվում է կառավարությունում և խորհրդարանում։ Չեք գտնում, որ հարկավոր է այն հրատապ ընդունել։ Դե հիմա եթե նպատակահարմար ենք դիտում շուտ ընդունել, ուրեմն կընդունեն, եթե չէ, ուրեմն։ Եթե իմ ցանկությանը, մնական ժողովրդի ցանկությանը, բնականա ինչքան ցանկացած դրական բան լինի շուտ ավելի ցանկալի, բայց մեր մոտ դա լինում է կամ շատ ուշ, կամ ընդհանրապես։ Չէ, պետք է արագ ընդունվի։ Հասարակական կազմակերպություններին որքան կարող է պետք է աջակցեն ու արագ ընդունեն։ Նման բաները մի բարդ բան չեն, որ հլը մի 3 տարի, հլը մի 2 տարի է շարունակվում։ Չգիտեմ ինչքանով արագ, բայց մի լավ մտածել պետք է։ Արժե շուտ ընդունել, բայց հնարավորության հարցնա։ Արժե շուտ ընդունել, բայց այդ հնարավորությունները կունեն այդ կազմակերպությունները։ Օրենքը դա նախատեսում։ Նախատեսում է, ուրեմն, այո, դրանում հիմա կարող են ընդունել, բայց դա շատ արագ չի լինի, հասարակական կազմակերպությունը արքան արագ չեն կարող։ Տնտեսական բազա չունեն ախր հասարակական կազմակերպությունները, ճիշտ է։ Շուտ, շուտ պետք չի, չէ, պետք չի շուտ, ընդհանուր ժողովրդի կարծիքը հաշվի առնելով նոր ընդունել այդ որոշումը։ Ինչ հնարավորություններ է պետք տալ հասարակական կազմակերպություններին, որ առավել արդյունավետ նպաստեն երկրի զարգացմանը։ Իրանք ունենան անձեռնամխելիություն, որ չ որպեսի իրանք, ասենք, իրանց վրա չկարողանան ազդել ուժը, որտեղ այսօր կոնկրետ մեր երկրում հաստատ համոզված են, որ կան այդ ուժերը, որը կազդի։ Ունենան այդ լծակները, որ իրանց, տեսեք հիմա ոնց է, ունեն անձեռնամխելիություն կառավարության անդամները, ճիշտ է, որ իրանց պատգամավորներն են եւ այլն։ Հիմա նույնը ունենան իրանք, որ իրանց թույլ է տրված, իրանց չպետք է գան ճնշեն, իրանց չպետք է գան ինչ որ բաներ անեն, որ մարդը կարողանա հանգիստ այդ օրը հանգիստ չքնի իմ համար, գա իմ շահը պաշտպանի։ Ավելի շատ վստահել։ Հասարակական կազմակերպություններին պետք է եւ վստահել, եւ ամեն դեպքում եթե նույնը աջակցել, որպեսզի ինքը կարողանա իր մի կտոր հացը, ասենց կոպիտ ասած, վաստակ, ինչի՞ չէ, թող այդ ամբոճը, ինչ որ կարելի է, պետք է օգնել, հասարակական կազմակերպություններին պետք է օգնել, որքան մենք փակենք, այնքան դա էլ եթե վերանալ բան չի մնա։ Ավելի մեծ իրավունքներ, այսինքն նրանք կարող են իրավաբանական տեսակետից ավելի հմտանալ, կարող են տրեյնինգներ տարբեր տեսակի կազմակերպել իրենց իրավաբանական գիտությունները ավելի բարձրացնելու և ավելի հմուտ պաշտպանելու իրավունքները քաղաքացիների, և նրանք կարող են ինչու՞ չէ ավելի հետաքրքիր դարձնել քաղաքացիների կյանքը։ Հնարավորություն տալ իրավունքի տեսակետից, փաստորեն իրավունքը տալիս ենք, մնում է այդտեղ իրենց ներքին շնորհքը, բայց ամբողջ հարցն է, որ մեր բազան ընդհանրապես թույլ է տնտեսական։ Նրանք ինչի հաշվին պետք է այդ բոլորնը, առաջին ընդհանուր զարգացումը թույլ է հանրապետության։ Հիմնական կուսակցությունները ինչ արեցին, որ հասարակական կազմակերպությունները ինչ անեն։ Այո, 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 լիազորությունները ավելացնել նրանց։